Ար, հետո փողը կտաս, երբ կկարողանաս։ Հո ես էլ ընկերը տեմ, վերցրու։ Հա, Ար ասում։ Միայն թե երբ ես մեզ ծանոթացնելու այդ դիցու թեթ, հա՞։ Լավով է տեսել, որ մարդ երաժշտության դասի ծաղիկներով գնա։ Նա հրեշտակ է։ Ես նրան պարզապես։ Հա, լեզուդ կուլ տվեցիր, դե ասա, որ սիրում ես։ Դու իսկական ընկեր ես։ Իսկ դու իսկական արտիստ ես, ոտքից գլուխ արտիստ ես։ Բարև ձեզ, պարոն Շիրվանզադե։ Ընկերներս են, ծանոթացեք բանաստեղծ Չաուշենկո։ Մեծ պատիվ է, պարոն։ Ես այս բանաստեղծությունները գրել եմ հրաշալի երգչուհի Կալաֆատի պատվին, որ նրան նվիրեմ։ Միայն թե պետք է թարգմանել տամ ռուսերենից իտալերենի։ Չէիք կամենա արդյոք մի օրինակ վերցնել։ Հաճույքով, այսպես, ցավի և տառապանքի ժամեր։ Նիկոլայ Լեոնիդովիչ Չաուշենկոյի բանաստեղծությունները։ Այդպես, այդքան երիտասարդ և այդքան ցավ ու տառապանք։ Խնդրեմ։ Ահա միշտ այսպես է բանաստեղ Չաուշենկոն ծանոթանում իր տառապանքը վաճառելով։ Ոչ, Չաուշենկոն ընդամենը իր երկերն է ծախում, իսկ մարդիկ իրենց խիղճը։ Ինքս գրում եմ, ինքս շարում, ինքս տպում, ինքս էլ վաճառում, ինքս էլ ուտում իմ սրտի արյան վաստակը։ Իսկ ես նախքին և ներկա ջհուդիկ եմ, երբեմն լրագրեր եմ վաճառում, երբեմն թատրոններում եմ ծառայում, նեղն ընկած ժամանակ էլ փողոցում կոշիկ եմ սրբում։ Բայց չի մոռանում իրեն մեծ դաշնակահար երևակայել։ Պարոն, մի լսեք նրան, նա չի հասկանում, որ արվեստի քրմուհիները ծափեր են ուզում այդ պահին, հենց այդ պահին, ոչ թե դրանից 100 տարի հետո, թեկուզ բանաստեղծությունների տեսքով։ Դուք պատահաբար երաժշտության ուսուցիչ չեք, չէ՞։ Ափսոս, ես կցանկանայի ձեզանից դաշնամուրի դասեր վերցնել։ Ծիծաղիր Չաուշենկո, ծիծաղիր, բայց ես պիտի քո այդ ցավի ու տառապանքի ժամերը երաժշտության վերածեմ։ Դե, գավազանը թափ չտաս, ես երկչոտ ջհուդիկ չեմ, այլ հրեա։ Արիվեդերչի սինյոր, չիմբա չիմբա չիմլալա, դե պոետ, գնացինք։ Դու անույս սիրահար չես, դու աննամուս սիրահար ես։ Բարև ձեզ, տիկին Ալմաստը։ Բարև ձեզ։ Թույլ տվեք օգնեմ։ Մամ, մամ։ Ինչ։ Մամ, նրանք ընկերներս են։ Դու վաղվանից աշխատելու ես նավաշինարանում, բարձր օրավարձով։ Բայց ես աշխատում եմ։ Իսկ են օրն էլ զալատայի յախտայում է նվագել, չէ՞։ Այդպես, այդպես, այստեղ է։ Հն, պարոն, տատանվում եք, չեք ուզում ներս մտնել։ Քաջ եղեք, ձեզ չեն ուտի, մեզ նման մարդիկ են։ Խմենք ձեր գեղեցկության կենացը։ Թրջում, որտեղ է քո փետուրը։ Քերի Սիդորի կատուն է բմբլել։ Քերի Սիդորը Կարելևսկայի յախտայի տերն է, իսկ կատուն օղին։ Լասիո, դաշերի չդնես, քանի լակում ես, ուրեմն մարդ ես։ Thank you.
Քեզ ինչ եկա, լովա։ Լովա, շարունակի, շարունակի։ Խմելու բան բերեք։ Դուսյա գեղեցկու հիս։ Շարունակիր, լովա։ Շարունակիր։ Բեր բաժակը։ Ո գորը մայոն նվագի, մի քիչ լաց լինեմ։ Դու լավ ես լացացնում։ Երկի, մի քիչ լաց լինեմ։ Հեյ, Սիբիրի ռեխ։ Ինչ է, չլսեցի, լովան ենց նոր նվագեց Սոգորի Մայիոն։ Ինչ է ասում։ Գրողը տանի։ Որ այդպես է, դու նայս կրասավիցան նվագի։ Դե արք ես դու նայս կրասավիցան։ Լսիր, Կալուգայար։ Հետքոտ համարձակվեցի։ Ձերները Ասում եք նվագեմ, ինչպես նվագեմ, որ չեք լսում, կրվում եք բոսյակների պես։ Ինչ, թողա ուզում ես ճպուրը։ Երևի, դու։ Հա, ես պասի։ Նողացրու նրան այդ փողերով։ Իմա խեղտը։ Ահա, Լևոնը հարստանալու է։ Դեռ պարզ չէ, դու արտիստին լավ չես ճանաչում։ Բարև ձեզ։ Բարև, Լևոն։ Ես իմ գնից ավել չեմ վերցնի, համարը 10 կոպեկ, ոչ ավել, ոչ պակաս։ Բրավո, բրավո արտիստ, բրավո։ Հետ ինչ կատում լավեց, տիրացու։ Չէ, աբեղա, ուխտավար, երևի փողը հավաքում տաճարի կառուցման համար։ Պարոններ, ես ոչ տիրացու եմ, ոչ էլ տաճարի համար գրոշ հավաքող, ես երկիչ եմ։ Ո գորե Մայոն գատու, ո գորե Մայոն երկի։ Ոխ ավար։ Վիշտ ես երկի։ Ահա իմ վիշտը։ Պարոններ, ես ձայնով չեմ երկում, այլ գրչով, գնեցեք մեկ-մեկ օրինակ իմ գրքույկներից։ Մարի… Պարոններ, ինչպես տեսնում եմ, դուք երաժշտություն սիրում եք, մի մոռացեք, որ պոեզիան նրա քույրն է։ Հապա, տվեք ինձ այդ գեղեցկուհուն։ Հեյ, Սիբիրի ռեխ, ինչ է ուզում ես մեզ խայտարակ անել, հա? Կտոր, կտոր կանել։ Իրքը սուրբ բան է, հանցանք է պատրելը։ Մի քիչ էր։ Գոնցիր, ռեխիցդ երևում է, որ շատ ես սիրում։ Հրու ինձնից, Ռուսի գերեզման։ Դու խմի, թե քրիստոնյա ես, պիտի խմես։ Ես քրիստոնյա եմ, բայց չեմ խմում։ Լովա, Լովա, մի բաժակներ խաթրու։ Խմելուց հետո չեմ կարող նվագել։ Հեյ, հանգիստ թող այդ տղայ։ Ախ, ինչ ուրախ եմ այստեղ գալուս համար, ամեն օր պիտի գամ, որքան նյութ գրողի համար։ Այսօր ինձ համար շոկոլադ ես առնելու, թե ծխախոտ, հարուստ հայ։ Ֆիամ, ֆիամ, ուրեմն այսօր 2 ռուբլուց ավել ես առել, կեցե մեր տրիո։ Իսկ ես այսօր ոչ մի քոր կոպեկ չեմ առել։ Լսիր, բանաստեղ, ինձ մի սրինգ առ, ես ուզում եմ սրինգ նվագել։ Չաո, չաո։ Չեմ հավատում, որ այդքան շուտ կհավաքեմ։ Իցկո, եղբայրս, երթվում եմ, գիշերները չեմ քնի ու երկելով կհավաքեմ։ Լիովա, մի բան հարցնեմ, բայց խոստացիր, որ չես նեղանա։ Դու համոզված ես, որ այդ աղջիկը քեզ սիրում է։
Գնամ։ Ես պետք է հենց այսօր նվագեմ։ Բամարդ փողը կոշիկի մեջ կպահի։ Պրիստավն էլ նույնը ասաց։ Կաց։ Ուր։ Եթե մինչև առաջիկա գարում չմեկնեմ։ Ինչ։ Ինչ կանես։ Տնից ես գալիս։ Հե, ինչ ես մեխվել, հիմա ինչ տեն տարել։ Առողջ, երջանիկ եղիրիցքո։ Հայ այստեղ, ժամերով նստում էր այս լստարանին, գիտարը ծնկներին ու նայում ծովի ալիքներին։ Ճիշտ է, ասում էր Իցկո, երբ նայում եմ մի հեռացող շոգենավի, ինձ թվում է ես էլ նավի վրա, ուրիշների հետ գնում եմ հեռու, հեռու։ Հերիք նրա մասին անցյալ ժամանակով խոսեք, հիմարներ, չեք տեսնում էստեղ չի, փնտրել է պետ, փնտրել։